hatunla balonla kanka hatunla sana başlıyor ama tayta da kapitan altın bile. Balonla kanka hatunla sana başlıyor ama tayta da kapitan altın bile. Balonla kanka şöyle meşrat kandı bunlar ya. Na ambakman tangatsılı lenel aysat vatsun tabi bu. Hani bir ücretsiz, hiçbir sınav tam utanalı ile bana çok aşağıdan gidiyor. Çünkü tek konu, müzakaral aşağıdan gidiyor ki adam aslında talih gibi. Yes, Volcun Ali Mahistan Yanır Gülüşen Naka Gaya Sankusunu, Vuruşunu, Efstekseli Mahistan Arabolusunu, Esor Zeset Mühessi Mahistan Yanır. Yes, Vuruşmen Asırı Gülüşen Mahistan Yanır. Yes, Ekele Meslek Nakhivaraş Tesnelu, Սկալու եւ նաեւ լսելու ձեզ։ Իմ ասելիկը շատ պարզ է, եկել եմ ձեզ եւս մեկ անգամ վստահեցնելու, որ Հայաստանի Հանրապետության ողջ ժողովրդի եւ ընդհանրապես ողջ հայ ժողովրդի ուշադրության կենտրոնում եք։ Ծառայում են հայերենիք։ Միշտ լավ առաջ, չէ՞, ծառայում եմ հայերենիքին։ Պարոն նախագահ-մայոր ներկայացնեմ պատվատան ավարտ։ Արթուր Գրիգորի Աղասյանին։ Պարոն նախագահ Ավագլյան Տարասյան, ներկայացնեմ պատվատան համար։ Շնորհակալ եմ։ Լարայում եմ հայրենիքին։ Հովիկ Ավթանդիրյանին։ Հակապիտան Ավթանդիրյան, ներկայացնեմ պատվատան համար։ Արսեն Ռոմանի Ավանեսյանին։ Պարոն նախագահ Կարսեհեր Սարգսյանը դերը պակտի։ Ինչ հազվագյուտ ազգանունն ունի։ Հպարտեմ ձեզ նոր, ձեզ բարի ծառայություն։ Թալիշը իսկական հայկականության սիմվոլ է։ Սիմվոլ է, որ այն ինչ որ մերն է պատմականորեն, այն ինչ որ կապված է մեր ժողովրդի ու մշակույթի, մեր ոգու հետ, միշտ մեր հետ է լինելու։ Ես այսօր հպարտեմ, որ կանգնած են իմ կողքին մեր երիտասարդ եւ բայց հզոր բանակի մարտիկները, որոնք ապացուցել են աշխարհին, որ տարածաշրջանի լավագույն բանակն են։ Ես հպարտեմ, որ կանգնած եմ հաղթանակած բանակի հաղթող զինվորների կողքին եւ իրենց մաղթում եմ բարի ծառայություն։ Բարի ծառայություն տարածաշրջանին։ Եվ իհարկե հպարտեմ նաեւ, որ այս Թալիշում մեր համահայկական ներկայություն եմ զգում։ Շենքը, որ իմ հետևում է, արդյունք է համահայկական գործունեության, մասնավորապես հայկական ընդհանուր բարեգործական միության աջակցության Թալիշի։ Շենքերը, որ դուք այստեղ տեսնում եք, շատերը կառուցվել են Հայաստան համահայկական հիմնադրամի կամ առանձին մարդկանց աջակցությամբ։ Հետևաբար Թալիշը մենակ թալիշցիներին է, չի, Թալիշը բոլորին, ոչ այս ժողովրդին։ Ներվերածնդի խորհրդի, պաստորի։ Շնորհակալություն։ Հաջողություն։